Արադարան համազգ ուսումների հայտարարության, որ ոչեն արդեշտ ապույն դիմենք Դե գիտեք, որ համազգացողների հայտարարությունը եղել է այն ժամանակ, երբ համազգացողների հայտարարությունն այն ժամանակ էր, երբ լիագումար նիստերի դահլիճում նիստեր եւ բնականաբար իմ քայլը խմբակցություն դեռ չի հասցրել քննարկելու եւ ձևավորելու դիրքորոշում այդ կապակցությամբ։ Մենք կխոսենք, կքննարկենք եւ անպայման տեղյակ կպահենք նաեւ հանրությանը, թե ինչ ենք պատրաստվում անել այդ կապակցությամբ։ Այսինքն սրանից հետո ինչ Իրավական առումով չգիտեմ ինչպեսի ընթացակարգեր է նախատեսում նման դեպքերում, երբ հանրաքվեի որոշման հետ կապված Վենետիկի հանձնաժողովը կոչ է արվում դիմել Վենետիկի հանձնաժողովին։ Միակ բանը պետք է իհարկե որոշումը լինի հանրապետության նախագահի մոտ եւ հաստատելուց հետո նոր արդեն կազմակերպչական աշխատանքներ կկան։ Սահմանադրական դատարան ուղարկվելու է։ Ոչ, նախագիծը սահմանադրական դատարան չի ուղարկվելու։ Այսինքն ուղարկվելու է նախագահի ստորագրության համար ու այնուհետև սկսվելու է հանրապետ կազմակերպ։ Այո, ճիշտ այդպես։ Ժամկետներ կարող եք արդեն ասել, երբ կլինի հանրակրվեն քննարկել եք դա։ Ժամկետները կախված են մի քանի օրով փոփոխական կարող են լինել, կախված այն հանգամանքից, թե որ օրը կստորագրի նախագահը։ Վստահություն կա, որ կստորագրի։ Այո, կա այդ վստահությունը։ Ժամկետները, ցեք հիմա ժամկետների հետ կապված նշեմ, որ նախնական, եթե չեմ սխալվում, մարտի վերջ մինչև ապրիլի 5-ի ժամանակահատվածն է լինում։ Ես դա չեմ մտահոգում, որ իսկ վարչապետի եւ նախագահի վերջին հանդիպման ժամանակ է այդ համաձայնությունը ձեռք բերվել։ Վարչապետի եւ նախագահի հանդիպումից հետո նախ մամուլում տեղեկացվել էր այն մասին, որ նրանք քննարկել են նաեւ սահմանադրական դատարանին առնչվող այս թնջուկի մասին եւ վարչապետը նույնպես գրառում արել էր։ Քննարկման մանրամասներին տեղյակ չեմ։ Վստահեք, որ հանրությունը ունի բավարար գիտելիքներ նման քվեարկության մասնակցելու համար։ Իրավական գիտելիքների մասն է խոսքը։ Ժողովրդավարության, ժողովրդավար երկրներում, ժողովրդավար երկրում չկա այլ ընտրանք քաղաքացու կամ արտահայտմանը եւ ընտրությունը հենց ժողովրդի կամ արտահայտման ճանապարհներից։ Իրավական դուք չի անհանգստացնում, որ այնպիսի հապճեպությամբ ընտունեցիք այս նախագիծը, որ նույնիսկ միջազգային կառույցների արձագանքը լսել եւ դրան քննարկել ու դրանց արձագանքել չհաջողվեց ձեզ։ Միջազգային կառույցներից, այսինքն այսօր համազգացողներից մենք հայտարարություն ստացանք, որտեղ որքանով ես հասցրեցի տեղեկանալ, որևէ քննադատություն չկա, կա առաջարկ, հնչեցված առաջարկ, իսկ հրատապությունը պայմանավորված էր մի շարք հանգամանքներով ազգային ժողովի լիագումար նիստերի դահլիճում ելույթների ընթացքում արդեն պարզ էին այն շեշտադրումները, թե ինչով է պայմանավորված հրատապությունը, ինչպես նաև առաջիկայում գիտեք, որ աշխատանքային խումբը արդեն ձևավորված է սահմանադրական փոփոխությունները քննարկելու առումով եւ մենք այդ համատեքստում նույնպես կարևորում ենք այս գործընթացը։ Ձեր քաղաքական ուժը նույնիսկ ընտրական օրենսգիրքներ պահանջում նախկին իշխանությունների օրոք ուղարկել Վենետիկի հանձնաժողով։ Ինչու այս անգամ այդ տարբերակով չգնացիք հանրաքվեի դրվող հարցը չուղարկվեց միջազգային կառույցներին։ Որովհետեւ նախորդ բոլոր ընտրությունները եղել են մեծագույն կասկածի տակ լեգիտիմության առումով, այստեղ այս պարագայում 2018 թվականի ընտրությունները որևէ կերպ չեն վիճարկվել որևէ ինստիտուտում։ Նախագահ այսօր երկու, այսինքն մեկ օրենսդրական փաթեթ արդեն հրաժարվել է ստորագրել եւ ուղարկել է, հայտարարել է, որ ուղարկելու է համանդրական դատարան դրանց համանդրականությունը պարզելու համար, ստուգելու համար։ Վստահությունը ինչու է պայմանավորված, որ այս անգամ նման կերպ չի վարվի, այսինքն այս որոշման հետաձգված։ Գիտեք, բնական է, որ նաև կլինեն նախագծեր, որոնց հետ կապված նախագահը կունենա որոշակի դիտարկումներ եւ միշտ չի, որ կկիսի իմ քայլը խմբակցության դիրքորոշումը։ Սա բնական է եւ կայ վերջո խոսում էինք եւ խոսում ենք, շարունակում ենք բարբերաբար խոսել ինստիտուտների զսպման եւ հակակշիռների մեխանիզմի կարեւորության մասին, այնպես որ սա բնական է։ Ինչ վերաբերում է հանրաքվեի առնչությամբ, ապա թե վարչապետը իր խոսքում նշեց, որ քննարկման արդյունքում նրանք ներկայացրել են
միանշանակ դիրքորոշում հանրաքվեի կարևորության մասին եւ դա ինձ վստահություններ շնչում։ Տիկին, ոնց միչեվ այդ բախ կենսաթոշակի այդ ինստիտուտի ժամկետը կլրանա եւ կարողանան օգտվել։ Պաստորեն դեռ կա 20-ից ավելի ժամանակ։ Ինչու՞ չսպասեցիք միչեվ այդ ժամկետը ավարտվի, նոր այս որոշումը կայացվեց, որովհետեւ սա նաեւ մեկնաբանում են որպես ճնշման գործիք, որպեսզի այս ընթացքում տեսեք, եթե դուք չօգտվեք այս հնարավորությունից, ապա ձեզ սպասվում է այս տարբերակով հեռացում։ Ես չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Դրանք իրարից անկախ գործընթացներ են, որոնք ինչ-որ չափով փոխակապակցված են միայն այն առնչությամբ, որ առնչվում են սահմանական դատարանի անդամներին, բայց անկախ ամեն ինչից այս գործընթացը անհրաժեշտ է իրականացնել։ Այդպես այդպիսի որոշում կայացրեց իմ քայլը խմբակցությունը։ Բացի դուք գիտեք, որ այդ 7 դատավորները չեն օգտվել այս հնարավորությունից, որը ձեռնարկվեց։ Մենք չենք կարող նման վստահություն ունենալ ոչ օգտվելու, ոչ չօգտվելու առումով, որովհետև կապ չունենք դատավորների հետ եւ չգիտենք իրենց դիրքորոշման մասին, այնպես որ չեմ կարող ասել, թե ինչպես կվարվեն նրանք։ Դրա համար որևէ կերպ չէի կապի մի գործընթացը մյուսի հետ։ Ինչով է կարևոր, արդեն հնչեց դահլիճում։ Վարչապետն ասաց դեռուս չի, եւ եթե նույնիսկ պատրաստ է առանձին-առանձին հանդիպել, եթե օրինակ որոշեն բոլորով օգտվել վաղ կենսաթոշակից, հանրակրվեն ինչպես է չեղարկելու, եթե օրենք արդեն ընդունվեց։ Դե եթե այդպեսի բան տեղի ունենա, արդեն իրավաբանների հետ կխորհրդակցենք եւ կտեսնենք։ Նախապես չեք քննարկել, որովհետեւ վարչապետը առաջարկ հնչեցրեց։ Այս պահին այդ առնչությամբ դիրքորոշում հայտնել չի։ Այսինքն առանց քննարկելու է վարչապետը, թե գիտի ձեր չի ասել։ Ես այս պահին իմ քայլը խմբակցան դիրքորոշումը այդ կապակցությամբ չի ցանկանա հայտնել։ Տիկին, ոնց օրենքը թույլ տալիս է առանց համանդրական դատարանի եզրակացության հանրակրվե անցկացնել արդյոք այս ճանապարհը իրավական։ Մենք շուրջ 5-6 ժամ, եթե ոչ ավելի, հենց այդ էինք քննարկում Լիա Գումարնիստերի դահլիճում եւ կարծում եմ արդեն սպառիչ պատասխաններ հնչել են։ Չեք փախնեցնում ազգային համանդրական օրենքի հետ։ Տարբեր հրապարակումներ եղան տարբեր մասնագետների կողմից, որ այստեղ հակասություններ կան։ Ռեստորացիա նախագիծը հակասություն։ Իմ ելույթում ես նույնպես անդրադարձել եմ այն բոլորին եւ վկայակոչել եմ համանդրության ամփոփելի երկրորդ հոդվածը, որտեղ մեր դիտարկմամբ խախտվում է ժողովրդավարության կարևորագույն սկզբունքը եւ ժողովրդի իշխանության իրացման կարևորագույն մեխանիզմներից մեկը։ Արդեն դրա մասին խոսել ենք եւ բավարար ու սպառիչ պատասխաններ հնչել ենք։ Այսպես խախտվում է համանդրության 168-րդ հոդվածը, որը սահմանում է համանդրական դատարանի դիազորությունների դիմաց։ Ժողովրդի իշխանության իրացումը այլ ընտրանք չունի եւ մեր համանդրական պարտավորությունների շրջանակում է նաեւ ապահովել այդ իրավունքների իրացման իրացումն ամբողջությամբ, այնպես որ եթե թույլ տաք շարունակեմ, գիտեք, կա իրավական այսպես եւ իրավաբանական հանդույթը որևէ կերպ դրան չի հակադրվում, որ կա իրավական որոշակի փակուղի։ Մի կողմից խորհրդարանական հանրապետությունում օրինակ ազգային ժողովին տրված են համանրական փոփոխություններ իրականացնելու լիազորությունների շրջանակ, որը սակայն ամբողջությամբ խորհրդարանը հնարավորություն չունի իրացնելու, որովհետև դրա համար թույլտվություն օրինակ հանրակրվե անցկացնելու համար պարտադիր կերպով թույլտվություն պետք է ստանա համանրական դատարանից։ Ինչու եմ անվանում թույլտվություն եւ ոչ թե հաստատում կամ եզրակացություն, որովհետև այն ոչ միայն եզրակացություն է համանդրական անփոփոխելի հոդվածների վերաբերյալ առնչությամբ, ինչպես նաև միջազգային պայմանագրերի մեջ հակասություններ չունենալու առումով, այլ առհասարակ ընդհանրապես համանդրության փիլիսոփայության համանդրական բոլոր դրույթների հետ կապված։ Իսկ այստեղ կարծում եմ համաձայն եք, որ հայեցողական որոշումների կայացման սպեկտրը բավականին մեծ է։ Միևնույն ժամանակ Հայաստանի Հանրապետության քաղաքացիները ունենալով լիազորություն 200,000 ստորագրությունների պարագայում հրավիրել հանրակրվե, նրանք նույնպես չեն կարող իրացնել այդ իրավունքը նույն պատճառով։ Այսինքն ստացվում է, որ ոչ ուղիղ կերպով եւ ոչ թե եւ ոչ էլ առաջնային մանդատ ունեցող պատգամավորների միջնորդությամբ հնարավոր չի կազմակերպել հանրակրվե։ Եվ այս փակուղային իրավիճակը բնականաբար ընդունելի լինել չի կարող այն խնդիրների համատեքստում, որոնք այսօր եւ ոչ միայն այսօր նշվել են արդեն, եւ համանդրության երկրորդ հոդվածը, որը ամփոփելի դրույթ է եւ առնչվում է անմիջականորեն նրան, որ իշխանությունը պատկանում է ժողովրդին եւ ժողովուրդը
պիտի հնարավորություն ունենա ընտրությունների միջոցով, ինչպես նաև հանրակրթվեի միջոցով իրացնել այն, սա մեզ համար անբեկանելի սկզբունք է։ Եթե նախագահ չստորագրի, ի՞նչ եք անելու։ Իվերջո նրա ստորագրելուց հետո պետք է հանրակրթվեի դրվի։ Ես կարծում եմ պետք է սպասենք, համենայն դեպս մենք ունենք այնպիսի տպավորություն, որ նախագահը համերաշխ է այն մոտեցման հետ, որն ունի իմ քայլը խմբակցություն։ Եվ վերջին հարցը հետ կապված մտահոգություն չունեք, որ հարաբերությունները կլարվեն վերջին հանդիպումը երեք դեսպանների հետ, եթե կարող եք մանրամասներ փոխանցել տպավորությունը ինչպիսին էր, հաշվառնելով որ այսօր արդեն Վենետիկ դիմելու հայտարարություն եղավ մոնիտորինգ։ Հանդիպման մանրամասների մասին շատ բան ասել չեմ կարող, որովհետև ինքս զբաղված եմ եղել ուրիշ աշխատանքներով, բայց որքանով տեղյակ եմ, հանգամանալից ներկայացվել է մեր միջազգային գործընկերներին այն ճանապարհը, որով մենք պատրաստում ենք հանգուցալուծման գալ սահմանադրական դատարանի շուրջ ստեղծված ճգնաժամի վերաբերյալ, և կարծես համընդհանուր ըմբռնում կա, թե ինչպիսի ես այդպիսի տպավորություն այս պահին չունեմ, ինչպիսի զարգացումներ կլինեն կտեսնենք, բայց այն շեշտադրումները, որը անում ենք մենք իմ քայլը խմբակցությունը այս հանրակրթվեի համատեքստում, սահմանադրության անփոփոխելի դրույթի համատեքստում, ժողովրդավարության ինքնիշխանության համատեքստում և ժողովրդի կամքը կամ արտահայտումը անբեկանելի դարձնելու համատեքստում, ես կարծում եմ, որ որևէ խնդիր չի լինի։ Վերջինը, եթե կարելի։ Սահմանադրական դատարանի միանգամից 7-8 տեղ է ազատվում։ Դուք ունեք արդեն քննարկված նախատեսած տեխնատներ, որպեսզի կոլապս չառաջանա։ Մենք այդ հարցը նույնպես իհարկե քննարկել ենք, որովհետև եթե նման նախագիծ ենք ներկայացնում, ապա կանխատեսում ենք նաև հնարավոր բոլոր սցենարները։ Քննարկել ենք այս սցենարը, բայց եկեք չշտապենք դեռևս և կտեսնենք, կսպասենք իրադարձությունը։ Չեմ կարող այս պահին հրապարակել որևէ բան։ Շնորհակալ եմ շատ։ Շնորհակալ եմ, այսքանը, խնդրում եմ, շնորհակալություն։